Հայաստան համահայկական հիմնադրամը բնակարանաշինության մեծ ծրագիր է իրականացնում հանրապետությունում։ Ծրագրով նախատեսված 1050 բնակարաններից 300-ն արդեն շահագործման է հանձնվել։ Մյուսների շինարարությունն ընթացքի մեջ է։ Իրականացվում է Ստեփանակերտում մոտ 224 բնակարան, ներկապային կառուցվում է Տիգրանյանց փողոցում, իրականացվում է Աջափնյակ համայնքում 190 բնակարան, որը ներկապային կառուցվում է եւ ավարտեն են հասցվելու 2023-24 թվականներին։ Հովսեփավան համայնքում կառուցվում է 32 բնակարան, տարվա վերջին 25 բնակարան կհանձնեն շահագործման։ Իվանյան համայնքի տարածքը հանրապետության ամենամեծ շինհրապարակներից մեկն է։ Պատերազմի հետևանքով տեղահանված քաղաքացիներին բնակարաններով ապահովելու նպատակով Իվանյան համայնքի տարածքում միաժամանակ 3 թաղամաս է կառուցվում։ Քաղաքաշինության նախարարն ու Հայաստան համահայկական հիմնադրամի փոխտնօրենն այսօր այցելել են Իվանյան համայնքի վարչական տարածքում գտնվող բազմաբնակարան թաղամաս։ Հիմնադրամի փոխտնօրենն ասում է, հատկապես մեծ ուշադրություն են դարձնում աշխատանքների որակի վրա։ Որակի հետ կապված կան խնդիրներ, բնականաբար անընդհատ տրվում համապատասխան ցուցումներ, եթե ինչ-որ խնդիրներ առաջանում է, որը որ ենթադրենք շարունակությունը հետագա շինարարության ընթացքում խնդիր կարող առաջացնի, անմիջապես այդ ուղղվում է եւ շարունակվում է շինարարությունը իր ընթացիկ հունով։ Բազմաբնակարան թաղամասը կունենա 288 բնակարան։ 20 շենքի կառուցումը սկսվել է անցյալ տարի։ Առաջին փուլում սկսված 11 շենքերից 10-ի շինարարության ավարտը նախատեսված է մինչև տարեվերջ։ 120 բնակարանների բանալիները կհանձնվեն տեղահանված մեր հայրենակիցներին։ Գլխավոր հատակագծով նախատեսված ևս 4 շենքի կառուցումը կսկսվի գալիք տարի։ Թաղամասում աշխատում է 10 կապալարու ընկերություն։ 4 շենքի կառուցումը ստանձնել է Շինվեր Պլյուս կազմակերպությունը։ Երկու շենքը բաղկացած է 2 և 3 սենյական բնակարաններից, որը էս պիտի ավարտվենք տարվա վերջ, իսկ 3 և 4 սենյականոց երկու շենքը այն մի քիչ ուշ պիտի ավարտենք, ուշ ենք սկսել։ Grand Alliance ընկերությունն էլ երկու շենք է կառուցում։ 2021 թվականի մայիսին սկսված աշխատանքները կավարտվեն տարեվերջին։ Այս պահին կատարվում են ներքին և արտաքին հարդարում։ Երկու շենքի աշխատանքը սկսել ենք 2022 թվականին սեպտեմբեր ամսում։ Ավարտը նախատեսվում է 2023 թվականի վերջ։ Շինհրապարակում աշխատում են ներկայումս թվով 30 հոգի։ Այս պահի դրությամբ չունենք բանվորական աշխատուժի խնդիր, չունենք շինանյութի խնդիր։ Թերությունները վերհանելու եւ դրանք շտկելու նպատակով պարբերաբար ստուգումներ են իրականացվում։ Շինհրապարակ են այցելում կապիտալ շինարարության, քաղաքաշինության ըկից գործող պետական վերահսկողության ծառայության մասնագետները։ Համագործակցում ենք թե հեղինակային նախագծողի եւ թե պատվիրատուի համահայկական հիմնադրամի ներկայացուցիչների հետ աշխատանքներ իրականացում են որակով, լինում է թերությունը, սահմանված կարգով թերությունները վերացնում ենք աշխատանքային կարգով։ Զուգահեռ բարեկարգվելու է նաեւ տարածքը։ Նոր թաղամասն ունենալու է կանաչապատ տարածք, խաղահրապարակ։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։